Գիտեք, այո, խնդիրը կուտակված է տարիներ շարունակ, ինչ որ ամեն ինչ կուտակվել է իրար վրա այդտեղ, և օպերատորը, որը իրականացնում էր հարթեցումը կամ աղբի հեռացումը, այս ամենը, այո, կարելի էր նաև քայլեր անել ժամանակին շատ ավելի կոնկրետ, որ այսքան չսրվեր խնդիրը, մարդիկ այսքան չմտահոգվեին, կարելի էր ինչ-որ բաներ անել, որ չի արվել ընթացքում, այստեղ էլ լինենք անկեղծ, այնպես չի, որ ամեն ինչ արվել է 100% ամենօրյա խստապահանջ ռեժիմով, եթե ամենօրյա բաց շահագործման, մի մոռացեք, որ ինքը որպես աղբավայր, որևէ չափանիշի մեջ չի տեղավորվում, սա էս եղա անկեղծ մինչև վերջ, չի տեղավորվում, գոնե այս եղածը ինչ-որ մեղմացուցիչ, օպերատիվ, մշտական աշխատանք, օպերատոր աներ, մյուսը աներ, այսքան չէր սրվի վիճակը։